Levon Տեր-Պետրոսյանի 4 խաղը և ամենակարևոր խաղը 4-րդ խաղը ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Երկար ուսումնասիրելուց հետո, ապրիլից հետո այդ հեղափոխություն կոչվածը և ավելի այժմ հնարավորությունները մեր և ընդհանրապես մարդկության ավելի մեծ կապի միջոցների շնորհիվ ավելի շատ բաներ պարզվեց և նաև հասկացանք, որ ժողովրդի մեծ մասը, որոնք դիտում են նաև մեր ֆիլմերը, շատ բան չեն հասկանում և շատ բան ոչ միայն չեն հասկանում, նույնիսկ չեն էլ ցանկանում հասկանալ, իրենց ինչը ինչպես ձեռք է տալիս, այդպես էլ ընդունում են։ Երկար բարակ այս ֆիլմում չենք խոսելու, միայն փաստերը կներկայացնենք և այդ փաստերի հիման վրա նաև Լևոն Տեր-Պետրոսյանի 4-րդ խաղը։ 88 թվականին Ղարաբաղյան այդ շարժման ժամանակ, որը կրկնում եմ, իրավունք չուներ Արցախը հանրաքվե կամ իբր Ադրբեջանի կազմից դուրս է գալիս, դա պետք է կատարվեր Սովետական Միության փլուզումից հետո, Հայաստանը ունենալով գիտատեխնիկական հզոր կարողություն թռիչքաձև զարգանար, քանի որ հայ ազգը ադրբեջանցի ցեղի նկատմամբ ունի բացարձակ առավելություն, ապա ավտոմատ կերպով Ադրբեջանը ինքը կցանկանար միանալ Հայաստանին, որը տեղի չունեցավ, դա տեղի ունեցավ նրա համար, որ մենք զրկվենք 300 000 հայերից Բաքու, Սումգայիտ և այլն, նաև կորցնենք Արցախը։ Պատճառը, քանի որ Սովետական Միություն ստեղծելու ժամանակ Անգլիային հարկավոր էին հայերը խելացի ազգ լինելով մի փոքրիկ քարակույտի վրա բնակվեին, Սովետական Միությունում կատարեին բազմաթիվ գիտական և տեխնիկական խոշոր առաջընթացներ, որից հետո Սովետական Միությունը, երբ որ անգլիացիք փլուզեցին, ապա այդ երկիրը նույնպես դարձնեին անապատ, ինչպես Թուրքիայի 1915 թվականի ժամանակ էր, և իբր 7-8 հոգի տարան Մոսկվա, հանձինս Լևոն Տեր-Պետրոսյանի և այլն, Վանո Սիրադեյան և այլն, այնտեղ ԿԳԲ-ի պադվալներում Բուտիրկայում նույնպես ստորագրել տվեցին, որ նրանք ԿԳԲ-ի գործակալ են, ուղարկեցին Հայաստան և ազատ ձեռքեր տրվելով նրանց կատարեցին նա, որը անդառնալի հետևանքներ թողեց մեր հայրենիքի համար։ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիսանում է Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես, Մոսկվայի ԿԳԲ-ի լրտես, մասոնական արևելյան խմբի անդամ, որտեղ կատարվում է Հայաստանի ոչնչացումը, միևնույն ժամանակ նրա կինը ազգությամբ ջհուդ է և տղան ջհուդ, ըստ ջհուդների օրենքի։ Լևոն Տեր-Պետրոսյանի երդումակալության առաջին պահը, ինչ իրավունք ունի հանրապետության ղեկավարը, երբ որ երկիրը առաջին քրիստոնյա երկիրն է, այլ երկրի Սուրբ գրքի վրա, Իսրայելի Թալմուդի վրա կատարի իր երդումակալությունը։ 90 թվականներն անցան, կատարեց բոլոր սարսափելի քայլերը, գործարանների ոչնչացումը, քանդում, ավիրումը, ժողովրդի Սովետական Միությունից վերցրած գումարները դարձնելով փոշիացում, Արցախի հարցում պայմանագրային հարցերով զիջող իրավիճակում, չբարձրացնելով Արևմտյան Հայաստանի հարցը և ծորտ ու մութ տարիներ և այլն, այդ ամենը գիտենք, անցնենք
առաջ։ Կրկնություն չլինի, Արցախից Հայաստան է բերում երկու Բաքվի կագեբեի գործակալ, որոնք ազգությամբ ջհուդ են և 25% ազգությամբ նաև ադրբեջանցի։ Կարող եք ստուգել և Լևոն Տեր-Պետրոսյանի պապուտատերը և Նարիմանովի և Ռոբերտ Ումուդովիկ, տեսնեք, որ այդպես է, քանի որ Հայաստանի առաջին դեմք լինելով որևէ մեկը, պետք է նրան ծայրից ծայր ստուգվի Հայաստանի այն օրգանները, որոնք ազգի և պետականության մասին հոգ են տանում, որը չի կատարվել։ Այդ օրգանները ծառայել են այս լկտիությանը։ Եթե մենք վերցնենք Հայոց համազգային շարժումը, ապա այնտեղ կային շատ խելացի մարդիկ, որոնք կարող էին այն գործերը կատարել վարչապետ և ուժային կառույցներում, որոնք կատարել է Ումուդովը և Նարիմանովը, բայց ինչի համար էր Լևոն Տեր-Պետրոսյանը բերում և ինչու էր ՀՀՇ-ն լուր։ Նախ քննարկենք այս հարցը, ինչի էր Արցախից բերում սրանց։ Քանի որ ճակատագրական հարցը, որը բարձրացվել էր, դա Արցախի հարցն էր, Հայաստանը ինքը կարող էր շատ արագ և լավ զարգանալ, և քանի որ Ադրբեջանից էր ստանում 82% բեռները, ապա պետք էր Ադրբեջանի հետ այդ արցախյան հարցը տեղի ունենար, որպեսի փակվեր ճանապարները, միայն մնար մի փոքր ճանապար Վրաստան և Իրանի ճանապարը հետագայում օգտագործվեց։ Եվ ինչն էր նպատակը Լևոն Տեր-Պետրոսյանի Արցախից բերել այս երկու ջհուդների։ Քանի որ Հայաստանում կային նաև 90,000 ջհուդներ, որոնք բարձր պաշտոնների են, Լևոնը կարող էր դրանց նշանակել և վարչապետ և ուժային կառույցներ, և հետագայում ինքը գնալով հանգստի իր տեղը նշանակել նրանց։ Այստեղ այլ հարց է, քանի որ նախ պետք է Լևոնը Հայաստանը կանդեր, հետո նորից դրանից հետո Արցախը հանձնվեր Ադրբեջանին, ապա պետք է բերվեր Ադրբեջանի այդ Արցախ կոչված տարածությունից այս երկու լկտի տական կագեբեի գործակալներին կիսանգրագետ, որպեսի նրանք բերեին նաև Արցախից այլ հրյաների, ավիրեին, անապատ սարքեին Հայաստանը, բեսպրեձել և այլան մենաշնորներ, նույնիսկ վարկերի թալանը, որպեսի հայ ժողովուրդը զզվեր Արցախից։ Ահա թե ինչեր Լևոն Տեր-Պետրոսյանը այդ գլխավոր պաշտոններին, որից հետո երկրորդ նախագահ սարքում այս լկտիներին, որպեսի պարակտում մտցնի Արցախի և հայ ժողովրդի մեջ, հայ ժողովրդը թքի Արցախի վրա և հրաժարվի Արցախից, որը տեղի չունեցավ։ Դրա համար Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Նարիմանովը Արցախի հարցում տարբեր տիպի զիջումների գնալով, զենք չգնելով, փորձում են հասկացնել, որ Արցախը պետք է տրվի Ադրբեջանին, քանի որ խաղի իմաստը նա է եղել Անգլիայի, Ռուսաստանի, Թուրքիայի, Թուրքիան և Ռուսաստանը դրանք որպես ստրուկներ, նաև Իզրայելը, հիմնականում Անգլիայի, որպեսի հայ ժողովուրդը ունենալով այդքան գործարան, այդքան մասնագետներ, չկարողանա զարգանալ 21-րդ դարում, այլ լինի ագրարային հետամնաց երկիր, դրա համար Լևոնը այդ գործողությունը կարողացավ կատարել։ Երկրորդ գործողությունը Արցախը նորից վերադարձնել Ադրբեջանին Լևոն Տեր-Պետրոսյանին չի հաջողվում։ Նույնիսկ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Նարիմանովի կատարած այդքան լեկտիությունները Հայաստանում, այդքան բեսպրեձելը, այդքան մարդասպանությունները, այդքան գողությունն ու ավազակությունը հայ ժողովրդին երբեք Արցախի չկտրեց։ Դրա համար կատարվում է նաև 4-րդ փորձը Լևոն Տեր-Պետրոսյանի։ Դրա համար եթե մենք դիտարկում ենք ՀՀՇ-ն, Լևոն Տեր-Պետրոսյանի կատարած Արցախից բերածը դա սխալ էր, պետք է Հայաստանից բանիմաստ մարդիկ տաներ Արցախ, ահա թե ինչու է Լևոնը բերում այդտեղից։
Այժմ քննարկենք Լևոն Տեր-Պետրոսյանի առաջի խաղը, ԿԳԲ-ն Մոսկվայի, որը իրականում Սովետական Միությունը և ԿԳԲ-ն հսկվում էր ԿԳԲ-ի պադվալներում գտնվող անգլիական լրտեսների ձեռքին, դրա համար այս խաղը նույնպես անգլիական լրտեսների խաղն էր, որպեսզի Հայաստանը կործանվեր։ Ռուսաստանը իրենից ոչինչ չի ներկայացնում, դա միայն մեծ տարածություն է, երկիրը նաև ունի միապետ, բայց Ռուսաստան, ասենք Չինաստան, Հնդկաստան և այլն, դրանք տարածություններ են, տարածաշրջաններ, տարածություններ են, երկիրը պետք է ունենա միապետ։ Ինչ կատարվեց այստեղ? Պետք է այնպես կազմակերպվեր, որ ընդդիմությունը առաջարկեր Վազգեն Մանուկյանին, ազգությամբ ջհուդ և նրա աները և ինքը Լևոնի ճանապարհը հարթող ամենահզոր ուժերն էին այդ ժամանակ։ Եվ այդտեղ պետք է Վազգենը հավաքեր մեծ ձայներ, Լևոնը քիչ ձայներ և Լևոնը խայտառակվեր։ Բայց Լևոնը Վանոյի և Վազգեն Սարգսյանի օգնությամբ այդ լկտի արտահայտությունները, որ 100% էլ հավաքեին, չենք տալու, սահուն ձևով Վազգեն Մանուկյանը խաղալով իր խաղը հետ քաշվեց, երկրի տեր մնաց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Բայց քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանը իրականում շատ գործողություններ ուներ անելու և Արցախի և Հայաստանը քանդելու գործում, ինչպես Վազգեն Մանուկյանը, ապա պետք է Լևոն Պետրոսյանը արագ ձևով գնար նաև հանգստի, որպեսի գրեր իր գրքերը իբր, բայց գրեր ծրագրերը, թե ինչպես Հայաստանը հետագայում երկու կառավարությունների ընթացքում, ինչ ճանապարհով, ում որտեղ դնելով, ինչպես քանդել ավերել երկիրը։ Եվ դրանից հետո, եթե մենք դիտարկում ենք Լևոն Տեր-Պետրոսյանի երկրորդ խաղը, ապա նա սահուն ձևով կառավարությունը հանձնեց արդեն Արցախից բերած այս լկտին, որը Լևոնի նպատակն էր, որպեսի Արցախի ժողովրդի նկատմամբ այս ժողովուրդը ունենա ատելություն և Ռոբերտի և Սերժի նկատմամբ ունենալով ատելություն, Արցախը փորձի հանձնել Ադրբեջանին։ Եթե մենք իրականությունը դիտենք առաջին խաղի ժամանակ, քանի որ Վազգենը հավաքել էր շատ մեծ ձայն, քան Լևոնը, ապա 97 թվականի երկրորդ խաղի ժամանակ Լևոնը, եթե ազնիվ մարդ էր, ապա նա պետք է կառավարությունը հանձներ Վազգեն Մանուկյանին, բայց նա կառավարությունը հանձնեց Արցախից բերած այս լկտին։ Եվ այս խաղը ժողովուրդը չհասկացավ։ Մենք այս խաղի ժամանակ, արդեն Ռոբերտին դնելու ժամանակ, ԱԱԳ-ի նյութեր ներկայացրեցինք Հայաստանին, որը այդպես էլ այս ժողովուրդը չհասկացավ, կամ վախի ազդեցության տակ դրեցին մի ինչ-որ գրասեղանի դարակում և այդպես էլ մնաց։ Լևոն Տեր-Պետրոսյանի երրորդ խաղը։ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է ավելի սահուն ձևով, ինչպես սահնակը նստած այս քայլը կատարվեր և Սերժ Նարիմանովը լիներ Հայաստանի ղեկին, նորից Արցախից։ Ինչի համար է Լևոն Տեր-Պետրոսյանը այդ ամենը կատարում և ինչի մարտի 8-ին նա ինքը դուրս, մարտի 1-ին նա ինքը դուրս եկավ 2008 թվականի այդ ամբողջ խաղը, ինքը իրեն առաջարկեց և իր կողմը հրավիրվեց իբր ժողովուրդը, բայց դա բոլորը կազմակերպված, թե ով որտեղից գա, ով որքան ժողովուրդ բերի, ժողովրդի մի մասն էլ ոչխարի նման միացավ նրան, թող ժողովուրդը ներող լինի ինձ, իրականությունն եմ ասում։ Եվ այդպիսով կատարվեց Սերժ Նարիմանովի նշանակումը, կենքահայրը նշանակեց երկրորդ Ադրբեջանից բերած տականքին, որը ազգությամբ հայ չէ, որը ավելի արագ ձևով, ավելի փնթի ձևով սկսեց երկիրը ավերել, երկիրը ոչնչացնել։ Շատ կարճ ենք խոսում, քանի որ բոլորը դել գիտեք, թե ինչը ինչպես է կատարվել։
Բայց այս ամենը, թե Ռոբերտ Քոչայլյան մարտի 1-ի գործով մեղադրյալ է, թե Սերժ Նարիմանով, ամեն ինչի մեղադրյալը նախ առաջին հերթին տականքահայրն է, որը կրկնում է Մայրո Թյուրանոցից ստանալով հրահանգները, նա իր երկվորյակի հետ, որը հանդիսանում է հասարակական կուսակցությունների ղեկավարը, երկուսով ավիրում ոչնչացնում են Հայաստանը։ Լևոն Տեր-Պետրոսյանի 4-րդ խաղը 2018 թվական։ Այստեղ Լևոն Տեր-Պետրոսյանը արդեն պատրաստած ուներ Նիկոլ Փաշինյանին և Սերժ Նարիմանովը պետք է շատ հանգիստ ձևով կառավարությունը հանձներ Նիկոլ Փաշինյանին, որը նրանք կատարեցին։ Ժողովրդի մի մասը, հասկացող մասը հասկացավ, որ սա հնարավոր չէ, 30,000 ոստիկան, ԱԱՑ և այլն ունեցողը, որը մոտարապես տարեկան 500 միլիարդ գումար է վճարում այդ կառույցներին, որպիսի նրանք կարողանան պաշտպանել այս երեք լրտեսների հետևը և նրանց թալանը, հանկարծ այդ ոստիկանությունը, ԱԱՑ-ն բոլորը հետ կանգնեցին և Նիկոլ Փաշինյանը մի 7-9 հոգով ձեռքերը վեր ծապ տալով իբր փրկեց երկիրը։ Այս խաղի իմաստը ինչն է։ Այս խաղը դեռ չի ավարտվել, դրա համար Նիկոլ Փաշինյանը բացեց մարտի 1-ի հարցը։ Նիկոլ Փաշինյանը եթե ազնիվ մարդ լիներ, ապա նա պետք է սկսել վերջից, վերջից սկսելով ավելի արագ կմոտենար սկզբին, քան մեջտեղից սկսեց։ Պետք է բացվեր ապրիլյան պատերազմի տանուլ տալը, ինչի դա տեղի ունեցավ, և պատասխանատուն լիներ Սերժ Նարիմանովը։ Այստեղ այս շախմատային խաղում ինչ է տեղի ունեցել, քանի որ 10 տարիների ընթացքում, 2008-2018 տարիների ընթացքում Ռոբերտ Քոչայանը Աֆրիկայում առուսներ էր սպանում, և թալանը շարունակում, բայց պատասխանատվությունը կրում էր Սերժ Նարիմանովը, այժմ Սերժ Նարիմանովը գնաց հանգստի և խաղի մեջ մտան այս երեքը։ Ինչ է կատարվելու։ Ռոբերտ Քոչայանը լինելու է ընդդիմություն։ Այդ կեղծ խաղը, որ Նիկոլը բռնեց Ռոբերտ Քոչայանին և բաց թողեցին և ավելի մեծ ատելություն ՀԿԿ-ի և Ռոբերտի ու Սերժի նկատմամբ ժողովրդի մեջ տարածելով, Լևոնը նույնպես ելույթ կունենա իր պաշտպանություն Նիկոլ Փաշինյանին ի վնաս այս երկու իբր տականքների և կասի ավազակապետերից ազատվելու համար ես նույնպես միանում եմ Նիկոլին։ Եվ նրանք կմիանան։ Այստեղ ինչն է հարցը, քանի որ նրանք զգում են, որ կա իրական ընդդիմություն, որոնք կարող են և Նիկոլին տապալել, և իրենց տապալել, և հայ ժողովուրդը ինքը վերցնի պետության ղեկը իր ձեռքը, ապա այս խաղում Նարիմանովը անհետացավ, մնացին այս երեքը։ Լևոնը այս խաղում հարվածելու է Ռոբերտին, օգնելու է Նիկոլին, ինչպես միշտ նա սահուն ձևով ճանապարհը հարթելու է Նիկոլի համար, որպեսզի Նիկոլը լինի Հայաստանի ղեկին։ Այսօր կան Հայաստանում և արտասահմանում հայերին օգնող ուժեր, որոնք կցանկանան, որպեսզի իրական հայ և այս բանդայի հետ կապ չունեցող հայ լինի Հայաստանի ղեկավարը։ Բայց Լևոնը այդքան միամիտ չէ, դրա համար Լևոնը ամեն ինչ այնպես ծրագրել էր, որ հետնել, այդ տղա դու 10 տարի հանգստացար, հիմա դու ես գալու մտնես խաղի մեջ։ Դրա համար թե Ռոբերտ Քոչայրյան նստեցրեցին, որը դա հնարավոր չէ, թե և այլն, Նիկոլի այս խաղերը շատ փնթի խաղ են, և Լևոնը որ խաղը խաղում է, միգուցե ժողովրդի համար սա չտեսնված ֆոկուս է, բայց դեռ նա խաղը չխաղացած, մենք արդեն գիտենք արդյունքը, թե նա ինչի համար ինչ է կատարում։ Դրա համար իրենից խելացի մարդկանց մոտ Լևոն Տեր-Պետրոսյան կոչված կիսաթուրք, կիսահայ այդ տականքը իրավունք չունի այս տիպի խաղեր կատարելու։ Ժողովրդը այսօր
օգոստոսի 17-ին կգնա հրապարակ եւ հրապարակում կկատարվի նա, որից հետո ժողովրդի մի մասը միգուցե արդեն հասկանա, որ մենք երկիրն ենք տանուլ տալիս. Առաջի խաղ, երկրորդ, երրորդ, չորրորդ խաղ, արդեն չորրորդ խաղում Լևոն Տեր-Պետրոսյանը այս պայմաններում, որը մեր տարածաշրջանում Իրան, Իրաք, Սիրիա, այժմ Իրանն է հարվածի տակ, նույնպես Աղվանստանը ոչնչացած է, ապա այստեղ մենք կորցնենք մեր հայրենիքը և պետականությունը, ինչպես Թուրքիան էր մտնում և Իրաք, և մտնում Սիրիա, այնպես էլ կմտնի Հայաստան, այնպես էլ կոչնչացնի Հայաստանը. Դրա համար զենք չեն գնում, Նիկոլը նաև միգուցե ռուսներին դեմ կանգնի, ռուսները մեզ օգուտ չեն ընդհանրապես, բայց դա ժողովրդի մի մասը կվող չունի, և ամենասարսափելին այստեղ այս խաղում այս ամենը չէ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը խաղում է իր չորրորդ խաղը. Ամենասարսափելին նաև, որ երեք, մոտ երկու ժամ մենք դիտարկում էինք տարբեր հեռուստաալիքների և սայթերի այն Հայաստանում գտնվող և Հայաստանից դուրս իբր հայեր, բայց ազգանվան վերջում յան մասնիկ ունեցող քաղաքագետներ, քաղաքական մեկնաբաններ, քաղաքական տեխնոլոգներ, խելացի իբր ազնիվ հայեր, բոլորը միանշանակ, որոնք հեղափոխության սկզբում ասում էին, որ սա հեղափոխություն չի, սա տարօրինակ երևույթ է, սա իշխանափոխություն է եւ այլն, բոլորը կոմ էին կանգնել նրան, որ ժողովուրդը գնա եւ Նիկոլին թևու թիգունք լինի. Ահա մեր խայտառակ հայրենիքը, ահա այն խայտառակությունը, չորրորդ խաղը Լևոն Տեր-Պետրոսյանի, որը նույնպես Լևոն Տեր-Պետրոսյանի հաղթանակով կավարտվի և մոտակա միգուցե օգոստ, հոկտեմբեր, նոյեմբերին կայացի նոր ընտրություններ, և այստեղ քարկոծելով Ռոբերտին և Նարիմանովի կառավարությունը, ՀԿԿ-ականներին վերացնելով, որոնց մի մասը արդեն պատրաստի ունեն, որոնք դառնալու են ելքի անդամներ, այդպիսով կառավարությունը սահուն ձևով նորից կմնա Լևոն Տեր-Պետրոսյանի տիրապետության տակ, իսկ այս ներքևի տողի երեք խամբաճիկները միշտ հերթականությամբ կկատարեն այն կոմիկությունը, ինչ որ ազգությամբ թուրք Լևոն Տեր-Պետրոսյանը կխաղա մեր երկրի վերացման, ոչնչացման նկատմամբ. Այսքան։